Alo, alo, Ժետնե հայության, Հանրապետությունից գնացալան, Հասել եմ Բրյուսել, իմ իսկ վերընտրության, Ասի մի զանգը մեկ խաղը հարցնեմ. Ամեն ինչ լավ, թակավոր ախպեր ջան, Ամեն ինչ լավ, շատ լավ, Բայց դե մի բան, մեր թակավոր ախպեր ջան, Քեզ արասեմ գլուխը չծավա. Մի ստից բան ամոտա խոսելա, պադավատիտ գրիլոն ծրվելա, իս մնացած թակավոր ախպեր ջան, ամեն ինչ լավա, շատ լավա. Ալո, ալո, տրանսպորտի նախարար, Մերսեդեսի գրիլոն ծրվեց, հլը մի ասա է, տեսնենք է դու ոնց արար, որ այդ բանը հատկապես իմ ավտոյին պատահեց. Ամեն ինչ լավ, թակավոր ախպեր ջան, ամեն ինչ լավ, շատ լավ, բայց դե մի բան, մեր թակավոր ախպեր ջան, քեզ արասեմ գլուխը չծավալ. Ազգային ժողով իշենքը փլվեց, պանելնել ընկավ գրիլոն ծրեց, իշտ մնացած է թակավոր ախպեր ջան, ամեն ինչ լավ, շատ լավ. Ալո, խոսնակ, ես ինչ եմ լսում, պարլամենտի մեր շենքը փլվեց, հլը մի դակ լադարա, բա ես չիմանամ, այդ բանը երբ և ինչու պատահեց. Ամեն ինչ լավ, թակավոր ախպեր ջան, ամեն ինչ լավ, շատ լավ, բայց դե մի բան, մեր թակավոր ախպեր ջան, քեզ արասեմ մեր գլուխը չծարի. Պարլամենտի մեր շենքը փլվեց, երբ ատոմակայանը պայթեց, իսկ մնացած է թակավոր ախպեր ջան, օբյեկտը, բիզնեսը, շատ լավ. Բայ, ալո, վարչապետ, ես ինչ եմ լսում, մեծամորը մեր հոդս ծնվեց, իսկ դու քեզ համար այդտեղ ուտում, խմում, ասում, խոսում, բա չես ասում, մի զանգ եմ հաշին տամ, այդ ոնց ինչու պատահեց. Ես իմ շեփ ջան, ես իմ թևան ցարեցինք, որ ես երկրից երկիր չմնաց, քարը քարին, ախ, մենք էլ չթողեցինք, ժողովուրդն էլ փախավ գնաց. Մնաց միայն մի մասնագետ, Դալտոնիկ ու անգրագետ, կանաչ կարմիրը չի ճանաչում, տակի գրացը չի կարդում, սխալ քոչակը նա սեղմեց, ատոմակայանը պայթեց, Էմպարելներ թռավ եկավ, Մերսեդեսի գրիլոն ծռավ. Իսկ մնացածը թակավոր ախպեր ջան, ամեն ինչ լավ, շատ լավ. Չին նախագահները գումարած նաև առաջինը։
Bana inanılmaz. Yerek naha gahmer mi? İnçbe sasen vur. Haskanali inem. Galo entanekan haraberücünleri volord. Mer yerek naha gahmer mi? Tımpı sayen. Մենք պատմությունից գիտենք բազմաթիվ դեպքեր, երբ թագավորները գնացել են հարևան երկրներից, կին են բերել իրենց թագուհի և տեղում տպել։ Հիմա էլ ընդունված է, դեռ գյուղացիները գնում են հարևան գյուղերից, բերում են կին, հարս և տեղում կծում կացուտակ։ Մեր պատմության մեջ ամեն ինչ հակառակն է, գիտեք։ Մենք միշտ գնացել ենք կողք երկրներից, թագավոր ենք բերել, փեսա, որոնք մեզ գրական լեզով ասած հասկանում եք։ Բայց այստեղ առաջանում են նոր բարդություններ։ Բանն այն է, որ տմփեսան։ Ես իմ մասին եմ խոսում։ Ես իմ մասին եմ խոսում, իմ մասին։ Ես ինքս տմփեսա եմ, եւ ես գիտեմ, իհարկե իմ օրինակով եմ ասում։ Ես տմփեսա եմ եղել միշտ, ես կրկնակի տմփեսա եմ։ Ես տմփեսա եմ եղել հայրենիքում, ես տմփեսա եմ եղել հեռավոր Սփյուռքում, ախ, ինչ տմփեսա էր սա Օթարամայի ճամփիքի վրա, մի խոսքով։ Ես իմ օրինակով եմ ասում, տմփեսան ունի շատ կոնկրետ տմփեսայական հոգեբանական սպեցիֆիկ բարդություններ։ Օրինակ, տանտիրոջ բարդույթը։ Նրան թվում է անընդհատ, որ տանը իրեն երկրորդական մարդու տեղ են դնում։ Դրա համար նա տանը ջղայնացած է, կատաղած։ Յուրաբորբոք, անտեղի տեղը բորբոքում է ջղայնանում երեխաների կնոջ վրա, ատում է զոքանչինում աներ, աչը, և անընդհատ փորձում ինքն հաստատվել։ Դրսում հակառակը, նա լոպազը, գլուխգովան, Եթե մտնում եմ տուն, ես ինձ սաղ ընտանիքը շատ կակայնով զգաստ, արա զգաստ, ընդի, աներս ինձ ես մտղա ջան, հերը ես կյուզ իշտ տղայ, հետ տղա։ Դմպեսայի հետ պետք է հանգիստ վարվել, նրան չջղայինացնել, չբորբոքել, չհրահրել, հակառակը նրան գովել, ընկերների ներկայությամբ հատկապես հպարտանալ նրանով, և աներ զոքան սկեսուր, փող համաձայնեցված կոալիցիոն ուղղորդված քաղաքականության շնորհիվ տմփեսան անպայման գտնում էր հոգեկան անդորը, դառնում աշխատող ամուսին, հոգատար հայր, այո հայր, որ երեխաները գան տուն, նայեն ու ասեն «պապա» և ոչ թե ծնող համար մեկ, որ երեխաները նորմալ մեծանան, հոգեպես առողջ, որովհետև մեր երկրի ապագան մեր երեխաներին է պատկանում։ Ընդ որում մենք արդեն հստակ գիտենք այդ մի քանի երեխաների ազգանունները։ Ես այդ կապակցությամբ ուզում եմ ձեզ պատմել մի հույժ բարոյադաստիարակչական անեկդոտ։ Մի փոքր երեխա, մի ամբողջ գառ, մոտենում է իր պապիկին և հարցնում, պապիկ, երբ մեծանամ, կարող եմ արդյոք քեզ բաս գանգապետ դառնալ։ Իհարկե, հպարտանում է պապիկը, պետք է դառնաս նույնիսկ, բլիկս, բայց երեխան պատրաստել էր անակնկալ հարց։ Գիտեք այս էվ այդ երեխաներին։ Պապիկ, հարցնի երեխան, իսկ եթե ես ավելի մեծանա, կարող եմ արդյոք դեռնալ գեներալ, որին պապիկը պատասխանում է, ոչ բալիկս, գեներալը իր թոռներն ունի։ Thank you.
Այո, ուժեղ են մեր գեներալները, մեր գեներալներով ուժեղ է մեր բանակը։ Եվ բոլորն են վախենում այսօր մեր բանակից, բոլորն են վախենում մեր բանակից, հատկապես 18-ից 27 տարեկան տղաները։ Ընդդիմությունն առաջարկվում է բանակն ավելի մարդունակ դարձնելու նպատակով, այն դարձնել պայմանագրային, այսինքն պայմանագիրը կապում ես, փողը վճարում, ու էլ ոչ մի ծառայություն, բանակ չես գնում։ Գեներալ չի այն գեներալը, որը չի ուզում հուշարձան դառնալ։ Եվ իզուր չենք մենք կառուցում մեր գեներալների հուշարձաններն իրենց կենդանության օրոք։ Ասում են, վերջերս մի գյուղացի իր արտում կառուցել էր մեր հերոս գեներալներից մեկի, մեր հերոս հայկական դեպուտատ բիզնեսմեն գեներալներից մեկի հուշարձանը, այդ օրվանից թռչունները ոչ միայն այդտեղից ցորենը չեն տանում, այլ դեռ կողքի արտերից են այնտեղ բերում։ Բացի այդ, թռչունները գեներալի ահասար սուր տեսքից վախից ծրտում են տակները, սույնով պարարտացնելով մեր հայրենի հողերը։ Ահա եւ ձեզ մի ճկուն նոր ագրարային քաղաքականություն։ Կառուցում ենք սահմանամերձ գոտիներում մեր գեներալների հուշարձանները, սույնով ավերելով հարևան երկրների գյուղատնտեսությունը։ Շաքերթի են դուրս եկել շրջանի ագրավները, նրանք խոստացել են հարևան երկրներից ներգրել բազմատեսակ հացասական ֆուրաներ, նրանցից ես չեմ մնում մեր սայակները, իսկ հաղթության արդիները ձենք ու զրահկաված հսկում են մեր սամանները, փոքրիկ ճնճղուտները լցվել հետախությության բանց ու պատասխանում գործերին, սարսափը պատերը Օսմանյան զորքին, ուր